occhi tornano in te spaz, spaz. Papà nello aire nichi andora mec nume sarai un sian. Al ce vom sare ruciana par. Al ce vom iercu tari da svar. Հիմա ոնց են տղերք քո աչքերի մեջ նայում։ Ես երևի ճակետները բացեմ, որ ավելի պարզ լինի։ Ինքը սրատակից չի կարա դուրս գա։ Ժամանակ ա պետք։ Դու իմ էսեսների վրա մտածելի չի։ Արի դրա մասին հիմա չխոսանք։ Դե այն ասաց ինչ որ ես էի ասում։ Բայց ոնց որ գլուխը քորա գալի։ Երեքով էիք չէ՞ արա միջարդը կազմակերպել։ Արի դես մխոձյան իշտեր ու ներանում։ Բայց ոնց որ խոսք ուրիշ բանի մասին էր, հա։ Մուրի սպայսերերիվ։ Թիթուղիմ դու իմ կողով քայլես։ Հետո Գինոսյանը հիշեց, որ ես չեմ օրապահը, ասաց ոնց, ես ինչ է զինվորը օրապականն է, Պետրոսյան, արամի փոխարեն, տղերք ճան։ Մորը սարև։ Սա հելելա ջրիր ես, արամ ճան, տղերք ճան, արամ ճան, ես արդշի ուզում էի քո փոխարեն կանգնել, բայց դե ոնց որ ասմա ճակատագիրը չուզեց։ Ապշտիկը հետը տարել, հա։ Աբա ինչ արեց, ասին թոկը ներկայանան, եթե 5 րոպեից չներկայանան, շտիկերը չընտենա, տղերք ճան։ Քերջան քես տենա։ Խնճով վազեցին դապով։ Ես ինչ է եղյապը։ Պատասխան դու առաքի թամար։ Ինչ պատասխան։ Լասա պենան ինչի համար է կավակվե։ Լավ իմանալով, որ ամեն ինչ հերթապայի վրա է ջարդվում։ Թողում եթում ես առաջի վաշտ քո կայֆերով ես իմ ինչ ես անում։ Գագոյնը ուղարկում ես, որ քո տեղը օրապականգնի, հա։ Թենես թողեցի քնես առի թավոր վարարը։ Լը նորմալ արտաթվի արտաղա։ Դու այդ տղան դու ես։ Չորդ վաշտի օրապա շարքային։ Ինչ ավան դրանք։ Արդեն գալիս եմ, պարոն կապիտան։ Ասում է ինչ եղան։ Հրեն այդ ես մեջքս մաքուրա։ Չէ։ Սաղկին եմ բերանց։ Գինը գինոյի տղեկն են ապը։ Ապեր մի ատը չոպարա ու թապով գնա, քանի Գինոսյան իմ այն ուշանալու համար չի խոսաց է։ Գինոսյան չեք անդրանք։ Թույլ կտակ, պարոն փոխգնդապետ։ Եկեք,
Պարոն փոխգնդապետ 4-րդ վաշտի հերթապահ կրտսեր սերժանտ Շտոյան։ Շտոյան, ուր է օրապահից Սվինդանակը։ Պարոն Գինոսյանի մոտ։ Ինչի է պարոն Գինոսյանի մոտ։ Ես այդ հարցերին կպատասխանեմ։ Դու ձենդ կտրի։ Դե ուրիշի մոտ է էլ շտիկը, տեսա վերցրել է քեր։ Ես գիտեմ այդ ոնց է եղել։ Ես Շտոյան դուրս արի։ Լսում եմ։ Ինչ անեմ ես քո հետ հիմա այ տղա։ Դե եթե կարաս փրկի քերչուն։ Լավ ես սովորել։ Դու հասկանում ես ինչ ես արել, Արամ։ Քեզ ամրակցված զենքը ինչ ես ուրիշին տվել։ Լավ տղա ես, հա դարել։ Գրքիս հեղինակությունը սա դարել։ Ուրիշնա քո փողարեն օրապահ կանգնում։ Ես ես մասին հրամանատարին զեկուցել եմ ու ինչ ուզում ա թող քո հետ անի, Արամ։ Քերջան, ոնց որ ինձ սաղսաղ թաղես։ Ոնց որ հետ շարունակից չլինենք։ Կարող ա քրոջդ աչքերը թաց թողնես։ Հերիքա մանիպուլյացիա անես։ Ես քեզ 1000 անգամ ասել էի, զգուշացրել էի, որ խելքդ գլուխդ հավաքես, նորմալ ծառայես։ Բայց դու թքած ունես իմ ասածների վրա։ Դե ո՞ս դու տենց ես։ Դե քերջան, այդ 100-ը վերակարգը ես ո՞ս սփակի։ Օրգանիզմը չէ քնել է ուզում։ Այդ իրեք վերակարգը դու ստացել ես, որ կարգապահական չգնաս։ Հասկանում ես։ Այդ իրեք վերակարգը քո համար նվեր է, ոչ թե պատիժ։ Ու ճոխ նվեր։ Ես իհարկե զգացված եմ, բայց այդ ճոխությունը չդիմացա։ Ձենդ։ Ձենդ, Արամ։ Ինձ ես զորամասում դեռ ոչ մեկ այս օրը չի քսել, ոնց որ դու։ Ես քո մարդ հասողի։ Չի գնահատվում էլի։ Տես չի էլի։ Արամ։ Արամ, դուրս արի սենյակից, էլ չեմ ուզում երեսը տենամ։ Դավայ։ Ինքեր նեղացնում ես։ Այդտեղ ասում եմ դուրս արի երեսը, չեմ ուզում տեսնեմ։ Չես հասկանում։ Դուրս։ Արի Շտոյան։ Ես չեմ հասկանում, դժվար էլ մի հատ զեկուցեիր։ Մի հատ զանգեիր, ասեիր պարոն Վշտիկյան, սենց-սենց բան ա եղել։ Հերթապահ ես, չէ՞ վերջապես։ Թե զորացրվելուց առաջ ուզում ես կոչում ազրկենք։ Բա սենց ա լինում սերժանտը։ Կապիտան Գինոսյան։ Այդ Սվինդանակը կտաս հերթապահին։ Ես քեզ եմ պատժելու, Շտոյան։ Ծառայությունը թերի տանելու համար։ Որին զեկուցեիր, սենց բան չէր լինի։ Էլի մի հատ ժպտա շուտ արա։ Մարի, հո, համոզելով չի։ Վայ, դու այսօր տեսնեիր ինձ ոնց էր ժպտում։ Միջու։ Դե ինձ երևի այնքան ուշու շատ են, որ խամություն անում։ Սամ, քեզ արդեն ես եմ խամություն անում։ Կորմա սիրուն ա մեր աղջիկը։ Այ որ մի հատ էլ իմ նման սիրուն տղա ունենանք, ամեն ինչ տեղը կլինի։ Ինչ ա։ Ուզում ես, ինչ ուզում։ Ուզում ես, ուզում ես, ուզում ես, ուզում ես, Լսում եմ, պարոն փոխգնդապետ։ Մուսայելյան, դու տեղյակես թե ոնց է Աշտոյանը տանում հերթապահությունը։ Տեղյակես, որ օրապահը ոչ բարոյականակիցս, իր փոխարեն ուրիշին ա կանգնացրել։ Ոչ մի կերպ։ Լսի, Մուսայելյան, վաղը ոնց է լինի, հրամանատարը դրա մասին իմանալու է։ Զորամասի հերթապահ իրան կզեկուցի դրա մասին։ Պատուսի մաքեզ ուրիշ բան եմ ասում։ Դու որ ուզենաս կարաս նենց անես, որ ես պատմությունը շատ չբարթանա։ Դու կարաս հրամանատարին ասես, որ ես ամեն ինչը քո իմացությամբ ա եղել, որ Արամը իրան լավ չի զգացել։ Դրա համար դու փոխել ես վերակարգը։
Դու վաշտի հրամանատար ես ու իրավունք ունես վերակարգ փոխես, եթե օրապանորից մեկը իրան լավ չի զգում։ Հա, բայց Արամը վերակարգի մեջ է, պարոն փոխգնդապետ։ Ձեր տված վերակարգն է։ Հետ կապ չունի։ Եթե դու մտքի տնես, գանես։ Լսի, Մուսալյան։ Ես չեմ ուզում, որ ավելորդ լարվածություն ստեղծվի, հասկանում ես։ Տեղից էլ ես չգիտեմ այդ Արամի հետ ինչ անեմ արդեն։ Դու չմտածես, որ ես քեզ ինչ որ բան եմ խնդրում։ Էս ամեն ինչը մեր բոլորի շահերից է բխում։ Քեզ էլ ձեր չի տա, որ հրամանատարի իմանա, թե ինչ ա կատարվում քո վաշտում։ Հասկանում ես, չէ՞, ինչ եմ ասում։ Ընդամենը պետք է հրամանատարին ասես, որ դու տեղյակ ես եղել ես ամեն ինչից ու վերակարգը դու ես փոխել։ Չէ, պարոն փոխգնդապետ, ես էլ չեմ կարողանում։ Ինչի՞։ Արամը մի անգամ պետք է քթին առնի, որ հասկանա իրան ոնց պետք է պայծառ ամասում։ Հա, Մուսալյան, նրան ես գիտեմ, որ ինքը պետք է քթին առնի։ Ու դու այդ կարաս անես։ Դու կարաս իրան փոխես իմ հետ միասին։ Ու մենք իրան այն օրը գցենք, որ կաշին ենք քերթելու։ Չէ, պարոն փոխգնդապետ, ես էլ այդ քայլին չեմ գնա։ Մի քանի անգամ արել ենք տենց, բայց էլ չեմ անի։ Հերիքը։ Լավ, Մուսալյան ջան, լավ, խնդիր չկա, բարի գիշեր։ Սամ ինչ ա եղել։ Հեշ, Պշտիկյանը վաղվա համար բաներ ասում։ Գինոսյան, ես նոր խոսեցի Մուսալյանի հետ, ինքը ասեց, որ ինքն ա փոխել վերակարգը։ Բա ինչի՞ չի զեկուցել դրա մասին։ Դե հիմա տենց ա ուզել մարդը։ Ոչինչ, ինքը վաղը կգա, ես իր հետ կխոսամ։ Լավ, պարոն փոխգնդապետ։ Բա ինչի՞ չեք ասել, որ Մուսալյանը փոխել ա վերակարգը, հա՞։ Հետ ենց բան չի եղել։ Նով, բաղակի բան ենք ունց է եղել։ Հիմա վազեք ոաշտ, որ Մուսալյանը նշանակել ավորապա թողնա էլ կանգնի։ Ես էլ գալու եմ ստուգել։ Թրակ։ Լսում եմ։ Ապե ես կապցոր կմեմ էլի, պրծի արինդը։ Չորդ վաշտի արդապակ կրսեր Սերժան Տշտոյան, ես Մուսալյան հետ է ուզում խոսայի։ Ինչ է եղավ։ Մի րոպե։ Պարո Մուսալյան, ռշտումնա։ Հիմա ով է կանգնելու օրապա, Արամը թե Գագոն։ Արամը, ես ոչ մեկին էլ չեմ փոխել։ Լավ։ Այնջը։ Ստե արդեն ուրիշ խաղ գնում, Բշտիկյանը Մուսալյանին ասել է, որ ինքը վիզ վեկալի, թե իբր ինքն է փոխել օրապային։ Բա Մուսալյանն ինչ ասում։ Ասում է Արամն է առնելու օրապա։ Աբ ճիշտ էր, չկա դրան պայելու։ Որամ ձեր մնա դրա։ Կապցոր կեն։ Սուեկա, դու ես օրապա, քեզ ոչ մեկ չի փոխելու։ Ոչ չի փոխել, բա Գինոսյանը ինչ ասե։ Նոր Մուսալյանը ասես, որ դու ես օրապա։ Դե հիմա պատասխան դու տենամ էտ ինչ տրախով կեքերիք տեսե, որ իմ վրա խոսակցություն չլար։ Ինչ տրախով կայի, ախպեր։ Բա դու են տղեներ, որ քո սաղ տրախով կեքը տենում էիր։
Բայց ո՞նց եղա, որ եկան ինձ բռնեցին։ Հա՞։ Կամ ինչի՞ պիտի քո պատճառով այդ մարդուն նկատողություն տա։ Ինչի՞ պիտի քո պատճառով այդ մարդուն թուքումուր տա։ Ինչի՞ պիտի քո պատճառով այդ մարդուն կողեն ցեղը հանեն։ Դու հասկնաս, որ մարդը ինքնասիրություն ունի։ Հետո ինչ որ չի կարնա օֆիցերին պատասխանել։ Ապե, ինքը որ ուզեր, անաս կարարաներ, որին վաշտում չլինելը ոչ մի խոսակցություն չբերեր։ Գինոսյանը, որ հարցրել են մի սորապային, այսինքն ինձ, ինքը կարար ասել վաշտում չի, հետո մարդ ուղարկեր իմ հետևից, որ ես գայ հաստե իմ տեղը ու կանգնեի։ Հլը մի ռոպը, բայց խիպտի մեկին ուղարկեր քո հետևից։ Դու ոնց ուզում անում ես, ինքդ պտի հետևիցը տնգնի, որ քեզ պահի, հա։ Քեզ թողելա, որ քնես, դզվես, օրապահ կանգնես, բայց դու հետը չես գնահատը։ Թողե գնացել ես քո кайֆերով։ Խի ձևը տենց է արամ։ Սևո, կյանքը ապե, ամեն ինչը պատահում է։ Հիմա դու կարաս ինձ ասես, որ վաղը չէ մյուս օրը, ինչ որ մեկի պատճառով կամ քո պատճառով ինձ ոչ մի չի վիրավորի։ Եթե ին պատճառով քեզ վիրավորեն, ինձ դից պատասխան կուզես։ Ա, ես էլ հաստատ կռնամսեմ, որ մեր պատճառով վիրավորանք չես ուտում։ Ումբես կսեմ, որ ես թեմայով էլ խոսակցություն չերնի։ Տղեկ, Գինոսյանը շտաբից դուրս եկավ։ Լավ, ադբոյ, հետո կխոսենք։ Խոսենք, ապե։ Կերամ ամարացիի ամեն մի նոր հավաքածուն դա մի ճանապարհորդությունն է։ Այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը։ Դիմավորեք Նեապոլիտանական հավաքածուն։ Դասական, ազգային ու ժամանակակից երեք համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մարացին ձեզ կզարմացնի իր մոտեցմամբ։ Համեցեք ծանոթանալու Նեապոլիտանական հավաքածուին։ Պարոն կապիտան, չկա այդ շունը, որտեղ մանեմ գալիս չկա։ Որտեղ ես նայել։ Ամբողջ զորամասի տարածքով մանեմ եկել, չկա։ Արի։ Ես չեմ հասկանում, ով ես դուրը բացնում։ Ես է շունը, բաս մեզ նայել ես։ Ասեմ իրա, ես դա չեմ կարող անել։ Ինձ թվում Արփինեն ինձ ինչ-որ բան ունի ասելու։ Ես իրա դեմքից էդ հասկացա մի անգամից։ Ինձ թվում հասկացավ, որ ես իրան ինչ-որ բան ունեմ ասելու։ Հաստատ ինչ-որ բան ունի ասելու։ Պապայի արև ես բռնվեցի։
մինչև ես չիմանամ ինչ Արփին են մտածում, ստեղից չեմ գնա։ Խմի, քանի տակա։ Արփինե, դու ինձանից ինչ-որ բան ես թաքցնում։ Ասում էի, չէ, ես մենակ իմ ամուսնանալու օրը չգիտեմ։ Ես ինչ եմ մտածում։ Ախ, եթե ես կարողանայի հասկանալ, թե դու ինչ ես մտածում։ Արփինե, ինչ որ բան կա, որի մասին ես չգիտեմ։ Ինչպես ես քեզ ասեմ այդ մասին։ Արդյոք այդ լուրը քեզ կուրախացնի, թե ընդհակառակը կտխրեցնի։ Եթե երկրորդ տարբերակը լինի, այսինքն տխրեցնի, ես կհիասթափվեմ քեզանից, սիրելիս։ Ես ամենաշատը մի բանից եմ վախենում, ու ես վստահ եմ, որ քո մեջ հենց այդ միտքն է պտտվում։ Ոչ, ոչ, ինձ պետք չի այն թանկարժեք մատանին, որ դու խոստացել էիր ինձ։ Լուրջ։ Ուրեմն պայծառ, թե ես չգիտեմ ինչ ասել։ Ինչ ասելու է, որ ես հղի եմ։ Հա, հա, բայց դի հաջորդ սերի եմ ցույց կտան, լավագույն դեպքում հաջորդ։ Բա դու որտեղից գիտես, որ հղի ա։ Չես հիշում, մի 100 սերի առաջ մտան իր այդտեղ չկասենյակ։ Արս, ես ուզում եմ քեզ մի բան ասել, չգիտեմ ինչպես ասեմ։ Ինչպես որ կա ասա, ես կփորձեմ հասկանալ քեզ։ Ես հղի եմ։ Ես հղի եմ։ Ես հղի եմ։ Ոչ, ես հղի եմ։ Ես մի տեսակ ամաչում եմ, չգիտեմ ոնց ասեմ, մի տեսակ ամաչում եմ։ Ամաչելու բան չկա, ազատ շփվի իմ հետ։ Ես կարծում եմ, որ ես քեզ օտար մարդ չեմ։ Ես հղի եմ։ Ես հղի եմ։ Ես հղի եմ։ Ես ուզում եմ քեզ ասել, որ ես հղի եմ։ Դու հղի ես։ Որտեղից իմացար տղաները մեռան ասելով։ Այո, դու շուտով հայրս դառնալու։ Էդ ո՞նց։ Ես իմ ո՞նց։ Այ որ անատոմիային երկու իջը մենակ չնայիր նկարները, մի քիչ կարթայր սուրվիր կիմենայիր ո՞նց։ Արա լավ էլի տղեկ։ Մենք պետք է ամուսնանանք, որ դու խայտառակ չլինես։ Արա չասեցի չբերեք այս տելևիզորը։ Լավ էլի գարիկ։ Այ ինչ լավ էլի, իմ հերթապայության ժամանակ տղեկ էլ սերիալ չենք նայում։ Ուրիշ մեկի ժամանակ եթե թողի կնայեք, բայց ես չեմ թողում։ Դու ոչ մեկ էլ չի թողում էլի։ Դուլներ կթողեիր։ Ես էս սերիալից գիտեք ինչ քաղեցի, որ մարդը պատասխանատու չի իր արարքների համար, այս սցենարիստը էի դա ուզեցի ասի։ Տղեն աղջկան հղիացրելը, բայց հիմի արի ու տես, որ պտիզնա չի գալի։ Ռազմուրը բիտովկում։ Բիտովկում չի, ես իրան ասել էի, որ գար պարկեր։ Ո՞նց։ Կարողա պաբե գարի։ Այդտեղ մարդ կա։ Ալո։ Տղեկ, ռազը չկա, բիտովկում էր, ասեցի գնա պարկի, թողը չգիտեմ ուրա գնացը։ Ազատ օրապային ասա, դու տարածքում նայեն։ Արա հազար անգամ ասինք, հանգիստ նստի տեղը, տնես կանենք, կեթես մամայիդ կտենաս, հելը գլուխը տնգե գնացել ա։ Սխալ արել էլի, բայց դե մեզանից ով էլ էր տենս կաներ, եթե իմանար իր մաման հիվանդանոցումը։ Հա, ախպերս, ինչ եղավ։ Ոպե դրանք սաղին ձեռով են գնալու։ Են մելոյա, սևոյա, են ռշտայա, ես իմ ինչա։ Ռշտա։ Ոպե նենց ինաս թվում է կան, ինաս մոմենտով ասին ու գնացին։ Պես տենց բան չկա, խչո։ Մի հատ ինաս կողմից սխալ քայլ, մի հատ սոտ տալ, թափով հարձակվում ենք վրեքները։ Ես հետ քեզ շուտվանից եզում ասաց լնեի։ Բրոտն ես մանդո եմ, չս պատկերացնում։ Ոնց որ սաղ իմ դեմ հելացելնեն։
Քերսը նդեղ է ջղայնաց է։ Սմեսը սաղ ասենք վաղը զեկուցելու եմ հրամանատարին։ Մյատ վաղը մոտը մտի, վաղը հանգստացած կլնի ու քեզ կլսի։ Չկա տղեկ ջան։ Հետա, գնացել եմ մամայի մոտ։ Լավ ապրես, աղբերս, գնա։ Բայց այն ինչ ենք անում, դեկուց ենք տղեկ։ Չէ, սպասենք միջև առավոտ։ Եթե իհարկե ռազմականը միջև այդ բռնած չեղավ։ Մուսայլան, մի րոպե արի։ Մուսայլան, դու մտածեցիր ասացի շուրջ։ Ճիշտ այդպես։ Հույս ունեմ, որ քո որոշումը ոչ մեկի չի վնասի։ Ինձ որ հաստատ չի վնասի։ Ահա, տենց, հա։ Լավ, Մուսայլան, քեզ բարի ծառայություն եմ մաղթում։ Շնորհակալություն։ Պաշտ, սկաստ, Ազատ, Մելիքսեթյան եկավ։ Վայ աստված, հեսա որ իմացավ զեմը չկա դեպրեսիայի մեջ հանգնելու, այ մարդասա թողեք մարդը հանգիստ ապրի էլի։ Սկաստ, Ազատ, ձեր գործին էր եք։ Նորմալ ամեն ինչ գարիք։ Ոչ մի կերպ, պարոն կապիտան։ Ինչ ա եղել։ Հրազը չկա։ Ո՞նց, փախել ա։ Չգիտեմ։ Երբ ես իմացել, որ զորամասում չի։ Գիշերը, պարոն կապիտան, պրոստո ուշեր դրա մաս չզեկուցեցի։ Ինչ կապ ունի ուշեր։ Ինչի գիշերը զորամասից փախել է, ես նոր եմ իմանում դրա մասին։ Դե մենք հաստատ չգիտենք փախել է թե չէ, կարծում ենք կարող է զորամասում միտը նստած է։ Ինչ ես խոսում է, ոնց ինչ որ միտեղ նստած ըներ։ Թո ես դրա ինչն եմ ասել է, մեր մարդ սենց էլ բան կլնի տո։ Ինքը հեռախոս չունի մոտը, պարոն կապիտան։ Հա գիտեմ, օրն եմ զանգում։ Վայ ես քո այնն են Հայտարակ իրանք պրծանք էլի։ Ալո, բարև Վիլենցիա։ Բանա։ Հա, լավ եմ։ Չէ, այսկեն լավ չեմ, որովհետև տղետ արդեն ուրա տուն հասել, հա։ Ոնց տուն չի մտել։ Կարող է հիվանդանոցը գնացել մոր մոտ։ Չէ, Վիլենցիա, բան չի եղել, ուղղակի խնդրում եմ էլի, եթե հնարավոր է շատ շուտ մի հատ իմացինք որտեղ է ինձ ասա, հա, շատ շտապ է պետք։ Լավ։ Թո ես դրա ինչն եմ ասել է։ Հերը եկա մեծ մարդ է։ Հիմա ասես չինի, չասես չինի։ Հա որ իմանա տղեն զորամասից փախելա, դե արի ու Ասգաստ! Պարոն գնդապետին, հերթապահության ժամանակ արտարոց դեպքատեղի ունեցել։ Չոր դվաշտի օրապաներից մեկը իր ասվին դանակը տվել է ուրիշ զինվորի, որ իրա փոխարեն օրապա կանգնի։ Ազատ, ով է եղել։ Պետրոսյան Արամը,
Էլի է տարամը, հա? Հշտիկյանը ինձ ասեց, որ Մուսայելյանը տեղ է կա եղել։ Բայց եթե տենց եղներ, Հշտոյանը ինձ կասեր դրա մասին։ Մուսայելյանն ասա թող գայ մոտ։ Լսում եմ։ Հա, Վիլեն ջան։ Չէ, ոչ մի բան։ Լավ եղավ։ Դե եթե հանկարծ այդ կողմերը վա մի հատ ինձ զանգի, հա։ Լավ։ Էլ ոնց հասնի։ Դե արյու մի ջղայնացի։ Համել մարդել առավոտ շուտ լավ տրամադրությամբ զարտնիկա գործի ու միանգամից սաղ փչացնեն։ Հիմա ես ինչ սրտով ծառայեմ։ Այ գարիկ, դե ասա։ Ես մեղավոր չեմ, պարոն կապիտան։ Դոբա ես եմ մեղավոր։ Բա ոնց, բա մի հատ էլ ինձ մեղավոր հանեք պրծնեմ, էլի։ Դե հիմա ոնց չձեք ուցես։ Ոնց մի հատ դրա ականջները չձեք ես, հա։ Դե պետք է մի բան ձեռնարկել։ Այնի՞ ձեռնարկեմ, այ Բարոյան ջան։ Ինձանից ինչ հասնում էր, ես արդեն արել եմ։ Գնացել եմ, մտել եմ հրամանատարի մոտ, խնդրել եմ, որ օդպուս տա։ Այդ մարդ հասած չի լինում։ Ասես նկատողություն կգավրեն։ Իսկ չէր կարա գործուղեր։ Եթե հնարավոր էր, հենա կաներ էլի։ Չնայած հենա ինքը իրան արդեն գործուղել է։ Մինչև հիմա տեղ չի ասել։ Երևի ճամփին բռնել են։ Դե ես հիմա ինչ անեմ, ասա։ Մայ տենում ես, դու էլ չգիտես։ Մա գիտեք քեշտ է էլի, հա։ Դու ես երեկ Արամին վերակարգից անել Մուսայելյան։ Ոչ մի կերպ։ Բա Բշտիկյանը ինձ ասում է, որ դու ես փոխել։ Ես ոչ մի վերակարգ չեմ փոխել։ Բշտիկյան արեմ սենյակ։ Փրկիկ! Փրկիկ! Դուշը մի օքի չկաստը։ Գնդապետ Բշտիկյան։ Բշտիկյան, մեկ ոնց էինք պայմանավորվել։ Կամ էդ ոնց ես ասել, որ Մուսայելյանն է փոխը վերակարգը։ Ես մարդը սկի տեղակել չի։ Պարոն գնդապետ, մենք որ երեկ խոսում էինք, ինձ թվաց, թե հենց այդպես է եղել։ Սվին դանակն է տալի ուրիշին, ուրիշին իրա փոխարեն օրապահը կանգնացնում, կամ ես շատ իմանամ ինչեր է անում։ Ես ինձ ծեմա, ով է ինքը Բշտիկյան, կարող է ինքը դրա իրավունքը ունի, մենք չգիտենք։ Ուղարկես դրան կարգապահական գումարտակ, ինչ է խելոք տղեկա տես է, ուզումա ճնշած պահի, հա։ Ուղարկի թող գնա։ Լսում եմ, պարոն գնդապետ։ Երեկ ես մի նամակ եմ ստացել մեր նախկին զինվոր Հակոբյանից։ Այս նամակը ես ձեզ պետք է վաղուց հանձնած լինեի։ Այս ինֆորմացիան շատ կարևոր է մեր համար։ Մինչև որոշը չգնա, դու հանգիստ չես առայ։ Երկուսից էլ ուզում ա տանի հրամանատարի մոտ։ Այդ հանցանքի համար անպատիժ մնալու։ Ես կարող այնտեղ չդիմանամ, անես զբաներանեմ, խղճիդ վրա չնստի։ Հանցանքը մնում ա հանցանք։ Ո՞նց է պատճել, ապեր, տագնապ, տագնապ! Խայտարակ եղմը։ Ինձ անիս կեզ խորում, անենց առամ, որ հանկար զեմյակըտ հետը չծարվայք։ Ես է գիտեմ, ռազլետ չի կա։ Սիմոններ ենք մենք, կայլում ենք վսա, ուշենք նահա։